im şat şat sileli hayrına kitsnir. Hay ժողովուրդ, քանի որ ցավոք այնպես ստացվեց, որ այս տարի այդ սուրբ օրը 24 ապրիլին չի պիտի կարողանանք գնալ ծիծեռնակաբերդ, բայց նորմալ է, որովհետև իսկապես վտանգավոր է. Եկեք այնուամենայնիվ թուրքին հաճույք չպատճառենք էլի. Ոչպես մի միտք անցավ գլխովս. Ես կոչ եմ անում եկեղեցում, կառավարությանը. Եկեք բոլորս միասին պայմանավորվենք 24 ապրիլին մեկ ժամ ընտրենք, մի որևէ հստակ ժամ ընտրենք, ու այդ ժամին Հայաստանում, Սփյուռքում, ամեն տեղ թող եկեղեցու զանգերը հնչեն, իսկ մենք դուրս գանք պատշգամբ և մոմեր արենք, որպեսի վերևից մեր Աստծո տաճարի զանգերը լսվեն և մեր հոգու լույսերը երևան։